մարդ ասում ավելի շատ հեշտասեր պիտի լինի, քան աստվածասեր։ Ինչ ասել է հեշտասեր, այսինքն հաճույք սիրող, հաճույքներ սիրող։ Եվ եսեք նորից վերադառնամ նախորդ մեղքի մասին խոսեցի, որ մարդիկ այսօր երբ որ ասում ես եկեղեցի, ասում են հոգնում ենք 2 ժամ դժվար է աղոթել, պատարակ լսել, բայց այդ նույն մարդը մի քանի ժամ կարող է հարսանյաց սրահում ապրել, առանց հոգնելու, առանց նստելու։ Երբ որ մարդուն ասում ես արի գնանք որևէ մեկին օգնենք, ասում ես ժամանակ չունենք, բայց երբ որ իրեն է պետք, ինքը ամեն ինչ անում որ գան մարդիկ իրեն օգնեն։ Երբ որ ինչ-որ բան կա տանելու, եկեղեցուց օրինակ, մարդը մի քանի ժամ կարող է ոտքի վրա կանգնել, բայց երբ որ բան կա տալու քո մեղքերը պիտի տաս Քրիստոսին որ արդարանաս, մարդն ասում է ժամանակ չունեմ։ Երբ որ ամեն անգամ Երևան գնալուց այդ Աբովյանի հատվածում այդ մեծ խաղատունը, որ տեսնում եմ գիշերը ժամը 1-ին, 2-ին, քանի 100 մեքենա կա կանգնած, է սարսափում եմ։ Ոնց կարող է մարդը նույնիսկ իր ընտանիքին թողնել, գալ այս խաղատունը, իր ամբողջ քրտինքը, վաստակը վատնել այստեղ, բայց երբ որ ասում ես արի քո ընտանիքի հետ ժամանակ անցկացրու, ժամանակ չունեմ։ Երբ որ արի քո հոգու փրկության համար աղոթելու, ժամանակ չունեմ։ Կամ գալիս է մի երաժիշտ, մի քանի հազար մարդ։ Այ անցյալ տարի ամենամեծ ցավ է, թե հիշում եք, ավակ շաբաթ օրը, Քրիստոսի հարություն օրը, մարզահամերգային համերգ մեծ համերգ էր, ռաբիս համերգ էր, եւ մի քանի հազար մարդ այդ համերգին ապարում էր, իսկ այնտեղ մի քանի մետր են կողմ Քրիստոս հարություն էր առնում իսադատար եկեղեցիներ էին։ Այսինքն մարդ այս հաճույքներն է սիրում այս աշխարհի մեջ եւ շատ դժվար է այսօր մարդուն հետ կանգնեցնել։ Ինչքան երեխաներ կան նաև այսօր, որ ասում են Տիրոջը չենք ճանաչում, կամ մենք աթեիստ ենք։ Դպրոցներում այսօր շատ 7-րդ, 8-րդ դասան երեխաները մենք աթեիստ ենք։ Չեն էլ հասկանում բառը, բայց դա որտեղից է գալիս, որովհետև տանն էլ այդ հեշտասիրությունը կա։ Տան անդամներն էլ այդպես, ինքն ժամերով կարող են ինչ-որ հիմար հաղորդում նայել երեխաների հետ միասին, բայց 1 րոպե չաղոթել։ Ինչքան այսօր երիտասարդներ կան, որ մեղքի կյանք են սիրում ու գիտես ինչ կյանք են իրենք ապրում, ու բայց այդ մարդիկ շատ խնամքով թաքցնում են եւ չգիտեն ինչն է։